միջին դիրքերում, այսինքն 49 դրամ, մոտավորապես 3757 կիլովատժամեր միջին ամսական աշխատավարձով, 183263 վերցրել եմ համադրելի ժամանակաշրջանը, որով էս երկրները կան, եւ տեսնում ենք, բայց մի հատ կարևոր ցուցանիշ կա, կարծեք թե ավելի ամենաթանկ ասացի Դանյանը, նայում ենք միջինում այս ողջ բարձր կենսամակարդակ ունեցող երկրներում սակակինը կազմա մոտավորապես 77 դրամ, որը մենք այլ հավասար պայմաններում մոտավորապես 56% մեզանից բարձր, հա, բայց մի հատ շատ կարևոր բայց կա, երբ որ մենք նայում ենք այսքան է սակակինը, այստեղ 6888 է միջինով այս երկրներում, եւ ասեմ մոտ 83% ավելի մաչելի է, հա, տարբերությունը, այսինքն մեծ հաշվում մենք կարող ենք ասել, որ մենք գազ էլեկտրաէներգիայի սակակնի առումով մրցունակություն, այսինքն սոցիալական մեր բեռը մի բազում անգամ ավելի շատ է, քան համատական առավելություն։ Եստեղ մի հատ էլ կարևոր գործոն կա, որը ոչ ոք չի խոսում, բայց մենք չէ որ նաև անուղակի գինենք վճարում, անուղակի գին ասելով ատոմակայանի շահագործումը իր հետ ծնում է գազում առողջապահական բնույթի ծախսեր, էկոլոգիական բնույթի ծախսեր, որոնք եւս ռիսկ են, այսինքն առաջի հայացքից ես այս տարբերությունը շատ ավելի շատ պետք է տեսնեի, որ ես համարեի, որ ես դրա համար ինչ է որ վնաս եմ պատճառում ինքս իմ առողջանը որոշակյալ նաև օգտվում։ Հիմա գանք գազի շուկային։ Գազի շուկային էլի պատկերը, ասեմ, Հայաստանի համար իհարկե ստ երկրներ, պարոն Ազարյանը կարա դրանքային ընտրի, օրինակ ես իր համար այդ նեղությունը որ չքաշի ընտրել եմ Ռումինիան, կարա Համատի, Մոլդովան, Բուլղարիան, որը որ շատ մոտ պատկերա ցույց տալի, բայց էլի եմ ասում, համինչը ընդհանրական համատության մեջ է գևեցիկ։ Գազի գինն ենք վերցնում, նայեմ գրեթե տենում եք, որ նույն պատկերն է էլի, այստեղ 1 խորանարդ մետրի արժեքն է, այստեղ էլի իմ ասած թե միջին աշխատավարձով քանի խորանարդ մետր կարող ես ձեռք բերել։ Հիմա այս ուսումնասիրությունը անում ենք, տեսնում ենք, որ էլի պատկերը այս դեպքում, տեսեք, մոտավորապես 60%-ով մենք ավելի ցածր ենք գնալ։ Իդեպ ասեմ, այս 60%-ով, որ այստեղ տեսնում եք, սա 2015 թվականի առաջի կիսամյակի արդյունքներն են, կներեք 2015-ի առաջի կիսամյակի արդյունքներն են, իսկ առաջի կիսամյակից հետո Եվրոպայում հատկապես գազի սակակինը շատ ավելի իջել է, բայց աշխատավարձի մեծությունը այդ նույն կարգի է մնացել, այսինքն այս միտումը ավելի վնաս մեզ է լինելու, բայց նույնիսկ այս պարագայն 63% եւ շուրջ կրկնակի անգամ նրանք կարողանում են ավելի, այսպես ասած, սոցիալական բեռը նրանց համար ավելի ցածր է, հա, այս ձեր ասած օպտիմալ կետի սահմանաչափը մի այս մասով էլ առաջարկ անեմ, կակրաս հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեզ լսում են եւ նաեւ կարող են փոխանցել այս առաջարկները, ընդհանրապես որ պարոն Խաչատրյանն էլ նշում էր, դուք էլ եք նշում, սակագնի բարձրացում, սովորաբար բնական մենաշնորների համար կա ախորժակի զսպվածության որոշակի մեխանիզմներ, օրինակ դրանցից է գնաճի չափերից ոչ ավել սակագնի բարձրացումը, որտեղ եթե դու գնաճի միտումներից ավելի բարձր, այսպես ասած, հայտեր ես ներկայացնում, փորձում ես դա հիմնավորել, այստեղ սկսում է տրամաբանությունը չգործել։ Եվ մի կարևոր բան էլ պետք է ասեմ, Հայաստանում օպտիմալ սակագին հասկացողությունը աբսուրդ է, բացատրեմ ինչի, որտեղ օպտիմալ նշանակում է, որ դու եղած արտադրական հզորությունների պարագայում եկել ես կանգնել ես մի կետի, որ լրացուցիչ, այսպես ասած, որից սկսած պետք է մեծանա սակագինը, ինչի, որովհետև աշխատավարձը մոնոտոնաճող ֆունկցիա է, առնվազն այդ կոմպոնենտով դու միշտ աճի հնարավորություն ունես, եւ նոր դու դիմում ես օրինակ գիտատեխնիկական առաջընթացին, ներդրումներ ես անում եւ այլն եւ այլն, որի հետևանքով ճիշտ է սակագինը կարող է կարճաժամկետում բարձրանա, բայց դու երկարաժամկետ այդ առավել հորիզոններ է ստանում։ Հիմա մեր ծախսերի մեջ լիք բավականաչափ շատ չզտված, այսինքն այս տրամաբանությունը չհակասող ծախսեր կան, այսինքն մենք չենք կարող մի փոքր այս ծախսերի տրամաբանության վրա մոդելավորենք եւ ասենք սա օպտիմալն է, այս օպտիմալի վրա կառուցենք երկարաժամկետ հեռանկարներ, հա, հիմա ինչ վերաբերվում է այն հարցին, թե ինչքան պետքա լինի եւ 10 դրամ, հա, ու ես այդ երկրորդ մասում կփորձեմ այդ մասով իմ ասածները ամրապնդեմ նաև թվերի լեզվով, իդեպ պաշտոնական վիճակագրության թվերի լեզվով, բայց հիմա ես ուղղակի տրամաբանական մի բան կասեմ, թե հիշեք, որ 42 դրամից դարձավ 49 6 693
7 դրամով բարձացավ։ Որոնք էին բարձացման գործոնները։ 693։ Այո, 693։ Քաղաքական բան է, որ 7 չլինի, 693։ Այո։ Հա, հիմա որոնք էին այն գործոնները, հա, հերթով թվարկելով գանք, ի դեպ ամեն մեկի տեսակարգ շիրնել կարող եմ ես մոտավորապես ասել ինչքանը։ Հիմա գործոններից առաջին դոլար դրամ, ես այդտեղ հիմա կարող եմ ձեզ ներկայացնել դինամիկ շարքեր, որը ցույց է տալիս, որ առնվազն դոլար դրամի շրջանակներն ու ասեմ, այդտեղ կիրառվելա սակագնային տարվա համար, այսինքն օգոստոս մարտի տվյալները, որը որ փաստացիորեն կա, դոլար դրամի փոխարժեքը նույնն է մնացել։ 1. Սա չի աշխատի։ Այսինքն սա առնվազն այս անգամ եթե ասեն, մի փոքր նաիվ կհնչի, էլի։ Երկրորդը նայենք, ատոմակայանի ինչ որ ասում էին հնարավորություններ կա, որ կախված մի 3 ամիս էլ ավելի, ակնհայտ է, որ այս սակագնային տարում չի այդ 3 ամիս ավելի, հա։ Հաջորդը, որ նայում ենք, դա ջրաբեր, այսպես ասած, տարինա, իդեպ ԱՎՑ-ի թվերն եմ օգտագործում, որով տնտեսական աճենք ստանում։ Հա, միշտ ջրաբեր է եղել, ասեմ, որ մոտ այս պայդրությամբ, եթե հունվար մարտը եթե համատենք, 28%-ով հեկերը, այսինքն ըստ էության ջրաբեր տարի է եղել, և դա էլ արտացոլված է այս մասում։ Ի